Կելակետ բլոգի շրջանակներում ձեզ կներկայացնենք Պարուհի, Պարուսյոս դերասանուհի, ՀԽՍՀ և ՀՀ վաստակավոր արտիստ Մովսես Խարոնացու անվան մեդալակիր Սոֆի Դևյանի գեղեցիկ ընտանիքը։ Պարուհու երկրորդ ամուսինը Մարտիրոսը իր եղբոր ընկերն է, նա մասնագիտությամբ երաժիշտ է։ Սոֆի Դևյանն ու ամուսինը միասին են հիմնել Պարի և Հոգու թատրոնը։ Մարտիրոսը շատ յուրահատուկ երաժիշտ է, յուրահատուկ ձևով է նվագում գիթար։ Ինքը գիթարով այլ գործիքներ է նվագում, նա այնպիսի ձայներ է ստեղծում գիթարով, որ եթե չտեսնեիք, չէիք տարբերի, որ ասենք քյամաչա չէ, հպարտությամբ ասել է Տիկին Դևոյանը։ Սոֆի Դևոյանն ու ամուսինը միասին են 20 տարուց ավել, ինչպես իրենք են նշում, իրենց տան հաջողությունը նրանում է, որ մրցակցություն չկա, դա է պատճառը, որ այսքան տարիներ միասին են ու երբեք չեն վիճում։ Ըստ Սոֆի Դևյանի ամուսնուի հիմար է այն տղամարդը, ով չի լսում «Խելացի կնոջը»։ Սոֆի Դևյանն առաջին ամուսնուց հայտնի բժիշկ Գյորգի Կիմիչից ունի 1 որդի՝ Հովանեսը։ Նշենք, որ Սոֆի Դևյանի հարցիկը երգչուհի Զարուհի Բաբայանն է։ Ես հիմա չեմ պատկերացնում ուրիշ ով պետք է լիներ իմ հարսը, ինքն էլ է արվեստի մեջ, մեզ իրար հետ հետաքրքիր է, մենք շատ համերգներ ենք տվել միասին, հարցիկի Զարուհի Բաբայանի մասին պատմել է Դևոյանը։ Դևյանի թորնիկը կրտսեր Սոֆի Դևյանը ևս պարում է թորնուհի սիրում է պարը, ինչի համար շատ ուրախ եմ, խոստովանել է Տիկին Դևոյանը։ Սոֆի Դևյանը, ով ջանասիրաբար աշխատում է Պարի և Հոգու թատրոնում և նկարահանվում է ֆիլմերում, նշում է, որ իր կյանքում առաջին տեղում ընտանիքն է։ Սիրում եմ տանը թորներիս հետ լինել, նրանց առավոտյան արթնացնել ու դպրոց ճանապարել։ Նրանք գիթարի, բռնցքամարտի, Պարի, անգլերենի պարապմունքներ են հաճախում։ Մենք տարիներ շարունակ միասին ենք ապրել։ Երբ Զարուհիս հյուրախաղերով Հայաստանում չի լինում, ավելի մեծ ուշադրությամբ եմ զբաղվում երեխաներով։ Որքան շատ են գործերս, այնքան ավելի շատ բան եմ հասցնում անել, ասել է Տիկին Դևոյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։